ABC մեդիայի ուղիղ եթերում օրվա լրատվության գլխավոր թողարկումն է, ես Աննա Սարգսյանն եմ, բարի երեկո։ Օրվա կարևոր թեմաները նախ համառոտ։ Դատական որոշում ընդդեմ եկեղեցու որոշման, քննչական կոմիտեն Մայրաթորի դեմ քրեական վարույթ է նախաձեռնել։ ԵԽԽՎ նույն ամբիոնում երկու տարբեր Հայաստան, ինչ է իրականում ներկայացվում Եվրոպային, Հայաստանի ներքին ճգնաժամը, թե հաշտեցման պաշտոնական պատկերը։ Շնորհակալություն Ալիևին, չքննադատել Ադրբեջանին եւ ավարտված Ղարաբաղյան խոսույթ, համաձայն չեք, արեք հեղափոխություն, Փաշինյանի ելույթի առանցքային կետերը։ Երբ եւ ինչու է Ռոբերտ Քոչարյանը զանգել Ալիևին, ով է Հայաստան դաշինքի թեկնածուն եւ որն է Արցախ վերադարձի ճանապարհը, երկրորդ նախագահը ասուլիս է հրավիրել։ Հայաստանը կանգնած է պատմական ընտրության առջև, տարածաշրջանային կարևոր ենթակառուցվածքներ, երկաթուղիներ, կապուղիների ապաշրջափակում եւ համաշխարհային ուշադրության կենտրոնում միջուկային տեխնոլոգիաների վերաբերյալ գործակցություն։ Նիկոլ Փաշինյանն ասում է, Հայաստանը Ռուսաստանի հետ գրավոր կապի մեջ է երկաթուղու վերականգնման համար, բայց չի հապաղում նաեւ գործակցել Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Հարավային Կորեայի եւ Չինաստանի գործընկերների հետ էներգետիկ, ներառյալ միջուկային նախագծերում։ Ճեպազրույցից առաջ մի շարք հայտարարություններ է լարել կառավարության նիստի ընթացքում։ Փաշինյանի ելույթի առանցքային կետերը առանձնացրել է Անահիտ Սարգսյանը։ Ղարաբաղյան շարժման խոսույթը պետք է ավարտված համարել, իսկ ով համաձայն չէ, կարող է հեղափոխություն անել։ Այս հայտարարությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ճեպազրույցում ներկայացրեց իր քաղաքական գնահատականը։ Այն խոսույթը, որ Ղարաբաղը մերն էր, այլևս մերը չի, այդ խոսույթը, որը ես էլ եմ ունեցել այդ խոսույթը, այդ աշխարհաքաղաքական թակարդում գտնվող խոսույթ է, ճշմարտությունը այն է, որ Հայաստանի Հանրապետությունը մերը չէր եւ այլևս մերն է։ Փաշինյանը նաև չժխտեց, որ ինչպես նախագահ Վահագն Խաչատուրյանը ինքն էլ իր շնորհակալությունն է հայտնել Իլհամ Ալիևին։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի նախագահին, ես կայացրած մի շարք որոշումների վերաբերյալ իմ հրապարակային գոհունակությունը արտահայտել եմ։ Ճանապարհների ապաշրջափակման մասին խոսելով վարչապետը շեշտեց, որ այս հարցում Ադրբեջանին չպետք է քննադատել, իսկ գերիների վերաբերյալ հայտարարեց, թե նրանց կյանքը վտանգի տակ բոլորովին չի եղել։ Քաղաքացիական հասարակությունը բարձրաձայնում էր Վագիվ Խաչատրյանի կյանքը սպառնալիքի տակ լինելու մասին, Վիգեն Էուլակչյանի կյանքը սպառնալիքի տակ լինելու մասին։ Օրակարգային հարցերից զատ վարչապետը դժգոհեց կառավարության նիստում։ Ասում է, տարբեր ոլորտներում կառավարության կատարած աշխատանքի մասին բավարար չի խոսվում։ Եվ այդ լռությունը անկեղծ ասած մի քիչ տենց հարցեր է առաջացնում, բայց դա հարցեր են, այնտեղ խոհափիլիսոփայական ոլորտի հարցեր են։ Նիստում ներկայացվեց նաև Երևանի բեռնաթափման նոր ծրագիրը։ Տիգրան Ավինյանի խոսքով Նորագյուղում նախատեսվում է կառուցել նոր դաունթաուն, շուրջ 155 շենք մինչև 60,000 բնակչի համար, այդ թվում մինչև 70 հարկանի երկնաքերեր։ Այսինքն այստեղ ընդհանուր երկնաքեր կարալ։ Այո, այստեղ ենթադրվում է։ Քանի հարկանի նկատի ունի։ Վարչապետ մինչև 70 հարկանի երկնաքեր։ Հանրային տրանսպորտի խնդրի լուծման համատեքստում նորից հիշատակվեց Աջափնյակի մետրոյի կառուցման ծրագիրը։ Աջափնյակի մետրոյի կայարանի կառուցումն է, որը որ մոտավորապես 22%-ով կավելացնի մետրոյից օգտվողների քանակը։ Զեկուցվող հարցերի շարքում նաև գիտությունն էր, եւ մինչ այս տարի 14%-ով կրճատվում է գիտությանը հատկացված ֆինանսավորումը, ներկայացվեց 2026-ից 30 թվականներից զարգացման ռազմավարական ծրագիր լայնածավալ խոստումներով։ Մինչև 2030 թվականը գիտության ոլորտի ֆինանսավորումը հասցնել շուրջ հնայի 1%-ի շրջանակում, որի շուրջ 0,75%-ը նախատեսում ենք իրականացնել պետության կողմից, 0,25%-ը մասնավորի կողմից, խրախուսելով նաև մասնավոր ներդրումները գիտական հետազոտություններում եւ մշակումներում։ Տարբեր ոլորտների զարգացման ծրագրեր եւ ռազմավարություն 2026-ից 2030 թվականներին։ Հայտարարությունները հնչում են, ծրագրերը ներկայացվում, իսկ դրանց իրագործման տեմպը հաճախ հիշեցնում է տարիներով քննարկվող, բայց չիրականացված նախագծերը, ինչպես օրինակ Աջափնյակի մետրոն։ Անահիտ Սարգսյան, Նոնա Գևորգյան, ABC Media։
Մինչ վարչապետը խոսում էր երկաթուղիների ապաշրջափակման, միջուկային գործակցության և տարածաշրջանային կապերի դրական ազդակների մասին, զուգահեռ ընթացող ասուլիսում երկրորդ նախագահը խոսում էր քաղաքական ու պատմական ռեալության, Ադրբեջանի և Թուրքիայի ծրագրերի, երկրի անվտանգության, ընտրական գործընթացների ու վեհափառի շուրջ ստեղծված ներքին իրավիճակի մասին։ Օրինակ TRIP նախագիծը ի տարբերություն Փաշինյանի Քոչարյանն անվանում է Հայաստանի ամենամեծ անվտանգային սպառնալիք։ Երկրորդ նախագահի ասուլիսի ներկա է եղել իմ գործընկեր Անի Աբաղյանը, որի ռեպորտաժը ավելի ուշ կարող եք դիտել YouTube-ի մեր ալիքում։ Հայաստանի վերաբերյալ իրարամերժ հայտարարություններ են հնչում նաև ԵԽԽՎ ամբիոնում, բայց դա արդեն ոչ թե ներքաղաքական բանավեճ է, այլ Հայաստանի մասին ձևավորող արտաքին պատկեր։ Հայկական պատվիրակության ներկայացուցիչները Հայաստանը ներկայացրել են երկու տարբեր իրականությամբ։ Մեկը բարձրաձայնում է քաղբանտարկյալների, եկեղեցու դեմ ճնշումների ու հասարակական լարվածության մասին, մյուսը Եվրոպային ու միջազգային գործընկերներին համոզում է, որ Հայաստանը քայլում է հաշտեցման ու տարածաշրջանային կայունության ճանապարհով։ Սեդա Մակարյանն է հետևել ԵԽԽՎ-ում հայկական դիվանագիտության խոսույթին։ Հայկական երկու տարբեր իրականությունների մասին են ԵԽԽՎ ամբիոնից խոսում Հայաստանի պատվիրակության ներկայացուցիչները։ Ընդդիմադիր Հայկ Մամիջանյանը միջազգային հարթակում խոսել է եկեղեցու դեմ ճնշումների մասին ու հրապարակել է քաղբանտարկյալների թիվը։ Զեկույցում հստակ նշվում է, որ այն ինչ տեղի ունենում հիմա պետության հարձակումն է եկեղեցու վրա։ Այնտեղ հստակ գրված է tensions between state and church։ Այսինքն այն հեքիաթները, որ Փաշինյանը պատմում է, որ իբր սա եկեղեցու դեմ չի եւ այլն, հոդը սենց ընդել նույնիսկ այս զեկույցի շրջանակներում։ Մինչդեռ ԵԽԽՎ պահպանողականների քաղաքական խմբի ներկայացուցչի հարցին պատասխանելով արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը հերքել է եկեղեցու դեմ բռնաճնշումները։ Միաժամանակ նախարարն օգտվել է առիթից ու խոսել է հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Մենք շրջում ենք տասնամյակների թշնամանքի էջը։ Շնորհակալ ենք, որ մեզ հետ եք կայուն ու բարգավաճ ապագա տանող այս պատմական ճանապարհին։ Հայաստանը շարունակում է վճռականորեն հանձնառու մնալ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման հարցում։ Եվրոպացի գործընկերներին Միրզյանը պատմել է Բաքվի բանտից ազատ արձակված 4 գերիների մասին, նշելով, որ Ադրբեջանի այդ քայլը նպաստում է խաղաղության ամրապնդմանը։ 4 հայ գերիների արձակումը, որոնք Ադրբեջանում էին, հույս է տալիս մեզ հաջորդիվ մնացած 19 պահվող անձանց արձակման, որոնք դեռ Ադրբեջանում են։ Արարատ Միրզյանի հայտարարություններին հետևել է նաև ընդդիմադիր պատգամավոր Արտուր Խաչատրյանն ու մի քանի արձանագրումներ արել։ Արարատ Միրզոյանի ելույթներից ստացվում է, որ ադրբեջանցիները չեն հայաթափել Նախիջևանը, չեն հայաթափել Դաշտային Ղարաբաղը, չեն փորձել Արցախը ենթարկել էթնիկ զտման, արցախահայերի համար ստեղծել կյանքի անտանելի պայմաններ, որ նրանք լքեն իրենց բնորաննը, նրանց նկատմամբ խտրական վերաբերմունք չեն ցուցաբերել։ Միրզյանն ասել է, թե Հայաստանում սպասվելիք ընտրությունում հնարավոր է միլիոնավոր դոլարներ ներդրվեն ապատեղեկություն տարածելու համար, ուստի իրենք պատրաստվում են պաշտպանել ժողովրդավարությունը։ Թե ինչ մեխանիզմներով է իշխանությունը պաշտպանվելու, Խաչատրյանն է մեկնաբանել։ Բա գիտեք, ժողովրդավարության համար սպիտակ ձեռնոցներով են պայքարելու։ Հանուն ժողովրդավարության իրենք միգուցե ստիպված լինեն գործի դնել ժողովրդի տված պողպատեմուրջը։ Բա ժողովրդավարությունը հենց դա է։ Իզուր չէ, որ հենց Հայաստանն է ժողովրդավարության բաստիոնը։ Մաքիավելիզմը գործողության մեջ։ ԵԽԽՎ ձմեռային նստաշրջանը շարունակվում է։ Հայկական պատվիրակությունը բանաձևներ է ներկայացնելու, մեկը, որի հեղինակը Ռուբեն Ռուբինյանն է, արդեն ընդունվել է։ Ու մինչ իշխանությունը ԵԽԽՎ ամբիոնից Ադրբեջանին ու Թուրքիային բարեկամ է ներկայացնում, իսկ Հայաստանի ներսում թշնամիներ է փնտրում, ընդդիմադիրները փորձում են միջազգային այդ հարթակներն օգտագործել եվրոպացի գործընկերներին հակառակն ապացուցելու համար։ Սեդա Մակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։ Մինչ ԵԽԽՎ ամբիոնից Արարատ Միրզոյանը վստահեցնում էր, որ Հայաստանում եկեղեցու նկատմամբ չկա որևէ ճնշում, այդ հայտարարությունից ընդամենը ժամեր անց քննչական կոմիտեն հայտարարեց եկեղեցու հետ առնչվող քրեական վարույթի մասին։ Վարույթը նախաձեռնվել է Գևորգ եպիսկոպոս Սարոյանին կարգալույց հռչակելու փաստով։ Հիշեցնեմ, որ եկեղեցու բարենորոգում կոչվող շարժմանը միացած Գևորգ եպիսկոպոս Սարոյանին ամենայն հայոց կաթողիկոսը Մատյացոտնի թեմի առաջնորդի պաշտոնից ազատել է հունվարի 10-ին, իսկ հոգևորականը դատի էր տվել հայ առաքելական եկեղեցուն։ Տաշիր կապիտալն էլ դատարանին միջնորդել է կանխել հետիգույքը ձեռք բերելու գործընթացը։ Այսօր Տաշիր կապիտալ ընկերության եւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի գործով Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությանը էլեկտրաէներգիայի բաշխման լիցենզիայից զրկելու առնչությամբ դատական առաջին նիստն է։ Փաստաբանի խոսքով միջնորդել են նաեւ, որ հեծի ժամանակավոր կառավարիչ նշանակված Ռոմանոս Պետրոսյանը որպես երրորդ կողմ ներգրավի գործում, քանի որ նա վարչական մարմին է, բայց հեծի ներկայացուցիչը չէ ու հեծը ներկայացնելու իրավասություն չունի։
Հայաստանի բուհերում է տխուր միտում նկատվում, որի մասին խոսել է հենց կրթության նախարարը։ Լսարաններում տղաները տարեցտարի պակասում են, նախարարն ասում է, պետք է մտածել տղաներին ուղղված առանձին խրախուսման ծրագրերի մասին։ Բայց ինչու է այս պատկերն առաջացել եւ ինչ հետևանքներ կարող է ստեղծել բարձրագույն կրթություն չունեցող տղաներով հասարակությունը պետության համար, Սետակ Յուրեղյանն է ներկայացնում։ Կուրսեր ունենք, որտեղ մի տղա է սովորում, ցավոք սրտի, հավանաբար մյուս տարի կունենանք կուրս, որ առհասարակ տղա չի լինի։ Միշան Երևանի պետական համալսարանում է սովորում եւ նկատում է համալսարանում տարեցտարի նվազող տղա ուսանողների թիվը։ Ժուրնալիստիկայի ողջ ֆակուլտետում ընդամենը 15 տղա է սովորում։ Երրորդ կուրսում միայն 4-ն են նրա կուրսընկերները, մնացած 46-ն աղջիկ են։ Առաջի խնդիրը հիմնականում գալիս է ընտանիքներից, երբ որ ընտանիքներում չի խրախուսվում սովորելը։ Դա չեմ կարող կապել, թե ինչի է դա կապված, թե ինչի չի խրախուսվում։ Մյուս թեման կապված է նաև աշխատատեղերի հետ։ Հայաստանում քիչ աշխատատեղեր կան, դա փաստ է ու հիմնականում անաշխատունակները մեր երկրում հենց երիտասարդներն են մեծ թիվ կազմում։ Մյուս խնդիրը, որը կապված է հենց այդ հարցի հետ, փողոցային բարքերն են։ Առհասարակ տղաները ընտրում են մասնագիտություն այն ժամանակ, երբ որ հասունանում են։ Կրթության փորձագետը այս պատճառներից զատ կարևորում է նաև բանակի գործոնն ու սոցիալական վիճակը։ Տղաները ձգտում են հեշտ եղանակով աշխատանք գտնել, քան 4 տարի ծախսել համալսարանում սովորելով։ Եթե անգամ համալսարան են ընդունվում, ընտրում են ֆակուլտետները, որոնք ավելի մեծ աշխատաշուկա ունեն, ինչը խորացնում է նաև ֆակուլտետային պատկերը։ Բանասիրության, մանկավարժության, լրագրության ֆակուլտետներում գրեթե տղա չկա։ Մենք ապրում ենք մի իրավիճակում, որ մարդիկ շատ ուշադիր նայում են աշխատաշուկայում ինչն է գնահատվում, որ աշխատանքներն են բարձր վճարվում եւ ըստ այդմ որոշումներ են կայացնում։ Հիմա այդ ձեր նշած մասնագիտությունները, լրագրություն, չգիտեմ, մյուսները, բանասիրություն եւ այլն շատ ցածր են գնահատվում աշխատաշուկայում։ Դրա համար ասենք տղաները ավելի գերադասում են ոստիկան դառնալ, վարորդ դառնալ, որը ավելի մեծ եկամուտ կբերի, քան ասենք լրագրողի աշխատանքը կամ բանասերի աշխատանքը։ Արդյոք խնդիրը համալսարանների գրավչության կամ բուհերում կրթության մակարդակի հետ է կապված։ Լրագրության ֆակուլտետի ուսանողը կարծում է, որ խնդիրը համակարգային է եւ լուծումը կառավարության մակարդակում պետք է առաջարկվի։ Առհասարակ ոչ թե համալսարանը, ինձ թվում է կրթական ոլորտը, մեր կրթության, սպորտի, մշակույթի նախարարությունը պետք է ինչ-որ քայլեր ձեռնարկի, որով կխրախուսի տղաների կրթությունը մեր ոլորտներում, թե ինչ քայլեր կխուսափեմ ինչ-որ հստակ քայլ ասել, որովհետև այդ ամենը հիմնականում գալիս է ընտանիքից փոքր ժամանակներից։ Չնայած 2018-ից հետո համալսարան ընդունվողների ընդհանուր թիվը աճ է գրանցել, սեռային անհավասարակշռությունը շարունակում է մնալ նկատելի։ Այս տենդենսը հատկապես դրսևորվում է հումանիտար եւ սոցիալական ուղղությունների ֆակուլտետներում։ Հայաստանի բուհերում ուսանողների շուրջ 43%-ը տղա է, բայց նվազման միտումը նկատելի է դարձնում որոշ լսարաններում տղաներ պարզապես չկան։ Սերակ Յուրեղյան, Մհեր Դավթյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Եվ վերջերս ուշադրության կենտրոնում հայտնված ու բազմաթիվ խնդիրներ ստեղծած ուղևորափոխադրող ընկերությունների մասին։ Չեղյալ հայտարարված կամ հետաձգված թռիչքը կարող է խախտել ուղևորի ծրագիրը, սակայն դա չի նշանակում, որ պետք է հաշտվել կրած վնասի հետ։ Իրավական մեխանիզմներ կան եւ դրանք կարող են գործել, եթե ուղևորը գիտի իր իրավունքներն ու պատրաստ է դրանք պաշտպանել։ Ինչ պարտավորություններ ունեն ավիաընկերությունները եւ ինչ իրավունքներ ունի ուղևորը, Գառնի Մութաֆյանի ռեպորտաժում։ Չեղյալ հայտարարված թռիչք, կորցրած արձակուրդ ու փող։ Հազարավոր ուղևորներ հայտնվում են այս վիճակում, սակայն ոչ բոլորը գիտեն, որ նման դեպքերում կան կանոններ, որոնք կարող են պաշտպանել ուղևորի շահերը։ Վերջերս հայ ուղևորներից մեկը դատարանում ապացուցել է. ավիաընկերությունը պարտավոր է ոչ միայն վերադարձնել չգործածված տոմսի փողը, այլև փոխհատուցել Չեղյալ հայտարարված թռիչքի հետևանքով պատճառված վնասը։ Ինչ իրավունքներ ունի ուղևորը եւ ինչպես կարելի է պահանջել փոխհատուցում։ Եվրոպական գրանցում ունեցող ավիաընկերություններն ունեն հստակ կանոնակարգ։ Եթե թռիչքը հետաձգվում է, ուղևորին պետք է տրամադրի սննդի եւ ջրի վաուչերներ, կապի միջոց, գիշերակաց եւ նոր տոմս, եթե թռիչքը չեղյալ է հայտարարվել։ Եվրոպական կանոնակարգով նախատեսված է, որ ըստ հեռավորության 250, 400 կամ 600 եվրո ամեն յուրաքանչյուր ուղևորին փոխհատուցելու պարտականությունը ավիաընկերության կողմից, եվրոպականի մասն է խոսքը, սակայն
որոշ շուկաներում եւ նաեւ հայկական շուկայում ավիաընկերությունները միշտ փորձում են ամեն կերպ մանևրել, խուսափել։ Ավիաընկերությունը պարտավոր է եվրոպական կանոնակարգով եւ եվրոպական դատական նախադեպով իր վրա վերցնել հյուրանոցային ծախսերը, վճարել այսինքն այլընտրանքային չվերթը, սնունդը ուղևորի համար։ Եթե թռիչքը հետաձգվում է երկար ժամանակով կամ վերջին պահին չեղյալ է հայտարարվում, ուղևորն իրավունք ունի պահանջել փոխհատուցում։ Չափը որոշվում է ըստ թռիչքի հեռավորության եւ ուշացման ժամերի։ Մինչև 1500 կիլոմետրը 250 եվրո, մինչև 1500-ից 3500 կիլոմետրը 400 եվրո, 3500 կիլոմետրից ավելի 600 եվրո։ Սակայն միշտ չէ, որ ուղևորները կարողանում են ստանալ իրենց փոխհատուցումը։ Դիմում են այնպիսի կազմակերպությունների, որոնք կկարողանան պաշտպանել իրենց իրավունքները։ Վաներ Հարությունյանի խոսքով դատական գործընթացներ են նախաձեռնել ուղևորի իրավունքը վերականգնելու համար, սակայն բաց թողումը մեր երկրի օրենսդրական օղակում է։ Երևան, Միլան, եվրոպական ավիաընկերությունը թռիչք է կատարում 3 ժամ եւ ավել ավիաընկերության մեղքով խափանում է տեղի ունենում, պարտավոր է վճարել ըստ եվրոպական կանոնակարգի։ Հայկական գրանցման ավիաընկերությունը նույն ուղղությունը անելով, կատարելով եւ ունենալով 3 ժամ եւ ավել Երևանից դեպի Միլան կատարվող չվերթի խափանում Հայաստանի օրենսդրությամբ պարտավոր չէ, քանի որ Հայաստանը դեռևս կիրառում է 2006 թվականի ավիացիայի մասին օրենքը, հնացած օրենքը։ Շատ հաճախ ավիաընկերություններն օգտվում են օրենսդրական հենց այս բաց թողումից ու հրաժարվում են փոխհատուցել ուղևորին հետաձգված կամ չեղյալ հայտարարված թռիչքի համար։ Շատ կնճռոտ դատական գործ Տրանսավիայի դեմ Փարիզի Ֆրանսիայի արտադրության համակարգում է գտնվում, քանի որ դանդաղ է դատական գործընթացը գնում, բայց արդեն սպասում ենք, որպեսզի շուտով կայանա դատական ակտը։ Պետությունը որպես այդպեսին չի կարող ստորադասել ուղևորի իրավունքները, տալով գերադասություն ինչ որ մի ավիաընկերության կամ ավիաընկերությունների կամ բիզնեսների կորպորատիվ շահերին։ Ենթադրում եմ, որ դա արդեն մտածելու տեղիք է տալիս։ Իսկ Wizz Air-ի այս տարվա Երևան-Պրահա եւ Պրահա-Երևան թռիչքների չեղյալ հայտարարումն ու դրա շուրջ աղմուկը դեռևս չի հանդարտվել։ Ավիաընկերությունը հենց այս թռիչքի համար հրաժարվում է փոխհատուցել, որն է պատճառն ու ինչ է պետք անել։ Ուղևորների կողմից այդ չեղարկման կամ ուշացման արդյունքում առաջացած բոլոր ծախսերը՝ սնունդ, տաքսի, հյուրանոց, այլընտրանքային չվերթ, պետք է անկախ նրանից թե ավիաընկերության մեղքով է եղել թե ոչ այդ խափանումը, Wizz Air-ը, կլինի թե Wizz Air-ը, թե այլ եվրոպական ավիաընկերություն պարտավոր է փոխհատուցել, պահպանեն միշտ իրենց բոլոր նստեցման կտրոնները QR կոդով գոյություն ունեցող տպած կամ էլեկտրոնայինները, որովհետև դատական նախադեպում եւ այլն ընդհանրապես ավիաընկերությունները ամեն ինչ կատարում են, որպեսզի չփոխհատուցեն։ Ասում են ուղևորը գնել է տոմսը, բայց կարող է հետո վերադարձրել է ավիաընկերությանը, ցույց տվեք ապացույց, որ օգտագործել է ուղևորը։ Ավիաընկերությունների հետ վեճերում լռությունը լուծում չէ։ Մասնագետները հիշեցնում են, յուրաքանչյուր չեղյալ հայտարարված թռիչքն ունի իրավական հետևանքներ եւ ուղևորն իրավունք ունի պահանջել ոչ միայն տոմսի փողի վերադարձ, այլև փոխհատուցում։ Հիմա արդեն հարցը ոչ թե բախտն է, այլ իրազեկված լինելը։ Գարնի Մութաֆյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ ՀԱՊԿ քարտուղարությունը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին որպես ՀԱՊԿ քաղաքական անվտանգության խորհրդի նախագահ կներկայացնի խորհրդի նոյեմբերի նստաշրջանի որոշումների կատարման եւ Ռուսաստանի նախագահության ընթացքում կազմակերպության գործունեության առաջնահերթ ոլորտների իրականացման գործողությունների ծրագիր։ Կազմակերպության գլխավոր քարտուղարի խոսքով ՀԱՊԿ-ը Ռուսաստանի նախագահությամբ կենտրոնանալու է տարածաշրջանային եւ գլոբալ անվտանգության վրա։ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև լարվածության վերաբերյալ։ Նախարարությունը հայտարարել է, որ համապատասխան մարմինների հետ համակարգված ձեռնարկվում են բոլոր անհրաժեշտ միջոցները տարածաշրջանում հնարավոր բացասական զարգացումները կանխելու համար։ Իսկ Չինաստանը մահապատժի է ենթարկել Մյանմայում խարդախության կենտրոններ ղեկավարող մաֆիոզ ընտանիքի 11 անդամի։ Մաֆիոզ ընտանիքի անդամներին սեպտեմբերին դատապարտել են տարբեր հանցագործությունների, այդ թվում սպանության, անօրինական կալանքի, խարդախության եւ խաղատների շահագործման համար։ Այս մահապատիժներով Պեկինն ուղերձ է հղում պոտենցիալ խաբեբաններին, սակայն նմանատիպ բիզնեսներն այժմ տեղափոխվել են Մյանմայի եւ Թայլանդի սահման, Կամբոջա եւ Լաոս, որտեղ Չինաստանը շատ ավելի քիչ ազդեցություն ունի։
Եվ վերջում -30 հզոր անտիցիկլոնը կպատի արևելյան Եվրոպան, հայտնում է Հայ հիդրոմետը։ Ցրտի էպիկենտրոնը կլինի կենտրոնական Ռուսաստանում, Բելարուսում եւ Բալթյան երկրներում, որտեղ ջերմաչափերի սյունները կարող են իջնել մինչև -30 աստիճան։ Այս ժամի համար առանձնացրել էինք այսքանը, շարունակեք հետևել մեր հրապարակումներին, բայց չթողնելու համար ամենակարևոր ու թարմ լուրերը։ ABC լուրերի հաջորդ թողարկումը ժամը 21-ին է։